ախպերի կծու տեսակները հայտնի են չիլի անունով։ Ացտեկների լեզվով չիլի նշանակում է կարմիր։ Բարյոր, կերակուրը, որը միասին կպատրաստենք, իտալական խոհանոցից է, իսկ պատրաստելու ենք լցոնած պղպեղներ։ Տեղադրում ենք տախտակը։ Եվ սկսում ենք միջուկից։ Շատ հետաքրքիր միջուկ է։ Միջուկի մեջ կա բատոն հաց։ Շերտատում ենք այն։ Ինձ հարկավոր է 3 շերտ։ Մեկ, երկու, և սա հարմար է։ Պշուրը պահում ենք։ Փոքրիկ ամանի մեջ լցնում ենք ձիթայուղ, համեմում ենք այն աղով, և մառանիկի կարմիր կծու պղպեղով։ Հացի շերտերին կսում ենք համեմված ձիթայուղը և ուղարկում ենք ջեռոց։ Ջեռոցը կմիացնեմ 200 աստիճան։ Հացի շերտերը ջեռոցում թողնում ենք այնքան, մինչև կարմրեն։ Անցնենք լցոնի մյուս բաղադրիչին, դա սոխերածն է։ Մի քանի կաթիլ բուսայով ենք տաքացնում, և մշակում ենք սոխը, կվերցնեմ կարմիր գլուխ սոխը, մանր կտրատում ենք սա։ Սոխը անմիջապես կհամեմ եմ աղով, մառանիկի շաքարավազով, և սոդայով։ Թեյի գդալի ծայրով, շատ քիչ, սոդան պետք է շատ չլինի։ Մյուս բաղադրիչը դա սունկն է, մանր կտրատում և ավելացնում ենք սոխին։ Thank you.
Հաջորդ բաղադրիչը, որը կառաջարկեմ, դա խոզապուխտն է։ Իբրև համեմունք։ Շատ չենք օգտագործելու մի քանի շերտ։ Երեք շերտ։ Սայլ ենք մանր կտրատում։ Կրկենք հացի շերտերը։ Շատ լավ վիճակում են։ Դնենք սեղանին։ Լավ ստացվեց։ Խրտխրտան մակերեսին կկսենք սխտոր։ Սխտորը շեղակի կտրում ենք և կսում հացի շերտերին։ Հացի շերտերը մի փոքր հովանալուց հետո հարիչի օգնությամբ կմանրացնենք, իսկ այս սխտորները կարելի ավելացնել միջուկի մեջ։ Ինչուկի մեջ կառաջարկեմ նաև նեխուրի ցողուն։ Բոլոր բաղադրիչները, եթե նկատեցիք, մանր եմ կտրատում, որ հեշտ լինի հետո խճողել պղպեղները։ Եվ վերջին բաղադրիչը, որը կառաջարկեմ տապակել, դա չերի լոլիկն է։ Հեռացնում ենք չերի լոլիկի պտղակոթը և կտրատում նույն կերպ մանր։ Լոլիկը տապակի մեջ գցելուց հետո երկար կրակին չենք թողնում, վերցնում ենք տապակը, դնում ենք կող, թող սարչի։ Վերադառնանք հացի շերտերին, կտրատում ենք հարմար չափերի, գցում ենք հարեջի համանի մեջ և կասեմ, թե ինչ ենք անում նրանց հետ։ Դու հեռացիր, մի խանգարիմ ես, գործ ենք դնում սիրելի ամանը, մնացած փշուրը և այն փշուրը, որը պահել ենք հացը կտրելու
ժամանակ սայլենք լսում սիրելի ամանի մեջ։ Շուրի վերացանք, տապակված հացը։ Շատ չմանրացնեք։ Այսինքն պաքսիմատի պետ չի վերացել։ Լավ է։ Ու վրան լցնում ենք տապակված մթերքները։ Օգնության է գալիս սիլիկոնը գդալը, այն այս գործը ավելի հարմար է անում։ Վրան քերում ենք պանիր։ Մեծ անցքերով։ Համ տեսենք։ Կարելի ավելացնել թթվաշություն, կիտրոնի հյութ, մի քանի կաթիլ։ Այ հիմա լավ է։ Անցնենք պղպեղներին։ Դու քո գործը արեցիր, կարծում եմ, էլ պետք չես։ Վերցնում ենք չաղլիկ պղպեղներ։ Պտղակոթի մասից դանակով կտրվածք ենք անում։ Թեթևակի սխմում ենք և հանում սերմերով։ Նույն կերպ մշակում ենք մնացած պղպեղները։ Այժմ լցոնում ենք պղպեղները, փոքրիկ գդալ է պետք։ Պղպեղները լցոնելուց հետո պետք է ուղարկենք ջեռոց։ Վերցնում ենք ջեռոցի ամանը, յուղում ենք այն հացի ձիթայուղից մնացել է, հենց դրանով է կյուղենք։ Շարում ենք պղպեղները և պղպեղներն էլ ենք յուղում։ Վերջ, փայլում պղպեղները ուղարկում ենք ջեռոց։ Ջեռոցը միացրել եմ 195 աստիճան, թողնում ենք մոտ 27 րոպե, հենց կեղև կապեց, հանում ենք և մատուցում։ Լցոնած պղպեղներ։ Բատոն հացի շերտերին աղով և կարմիր կծու պղպեղներով համեմված ձիթայուղ կսել, ջեռոց ուղարկել, 200 աստիճան տաքությամբ կարմրացնել, հանել ջեռոցից, կիսած սխտորով տրորել, սառեցնել,
բուսայուղով մանր կտրատած կարմիր սող տապակել։ Հենց սկզբից համեմել աղով, շաքարավազով, սոդայով։ Ագարիկոն սնկերը մանր կտրատել, սոխի հետ տապակել։ Մանր կտրատած խոզապուխտ, սխտոր, նեխուր ավելացնել։ Վերջում կտրատած չերիի լոլիկներ դնել, խառնել, կրակից վերցնել։ Հացի համեմված շերտերը հարիչով մանրացնել, լցնել թասի մեջ, ավելացնել տապակի պարունակությունը, վրան պանիր քերել, համեմել կիտրոնի շյութով, խառնել, կարմիր պղպեղների պոչերն ու սերմերը հեռացնել, լցոնել միջուկով, ջեռոցի տապակը յուղել համեմված ձիթայուղով, շարել լցոնած պղպեղները, պղպեղներին էլ ձիթայուղ կսել, 195 աստիճան տակ ջեռոցում եփել 27 րոպե։ Այժմ առաջարկում եմ ղադեիվ խմորով և ֆետա պանրով շատ արագ պատրաստող, բայց շատ համեղ պանուշեղ են պատրաստենք։ Նախ գզգզում ենք խմորը։ Ղադեիվ խմորը այլ կերպ անվանում են հրեշտակի մարսեր։ Լավ գզգզելուց հետո հարկավոր է այն յուղել։ Վերցնում ենք ջեռոցի կաղապարը, որի մեջ պատրաստելու ենք, ձևավորելու ենք մեր անուշեղենը, լցնում ենք բուսայուղ, վրցնի օգնությամբ, վերցնում ենք բուսայուղը և դնում, կարելի ասել դնում խմորի վրա։ Խմորը յուղելուց հետո հարկավոր է յուղել նաև կաղապարը։ Լավ է։ Վերցնում ենք չհալվող պանիր, ավելի կոնկրետ ֆետա պանիր։ Փորձում ենք ստանալ խորանարդ։ Որից հետո բռնում ենք խմորի ծայրից և պանիրը փաթաթում խմորի մեջ։ Փաթաթելուց հետո տեղադրում ենք կաղապարի մեջ։ Այ, այսպես։ Նույնքեր ձևավորում ենք մնացածը։ Խմորով վարդակները շարում ենք ջեռոցի տապակի մեջ և ուղարկում ջեռոց թխվելու։ Հայու 90 աստիճան տակ ջեռոցում թխում ենք խմորը այնքան, միջև խմորը վարդագունի, այդ ընթացքում նրա համար կպատրաստենք օշարակ։ Պատրաստում ենք պարզագույն օշարակ, վերցնում ենք փոքրիկ կացան, լցնում ենք այս ամանի կեսով ջուր և այս ամանի չափով շաքարավազ, մառանիկի շաքարավազ։ Համեմ ենք, նարինջ ենք քերում,
Եվ կավելացնենք կես նարնջի ջուր։ Մեկ երկու րոպե։ Եփելուց հետո կվերցնենք կրակից և կավելացնենք մեղր։ Մեկ ճաշի գդալ։ Թողնենք թող սառչի, խմորը կվարդագունի, կհանենք հենց այդպես տակ-տակ, վրան կլցնենք սառը, օշարակ և կմատուցենք։ Ղադեիվ խմորով և ֆետա պանրով անուշեղեն։ Ղադեիվ խմոր գզգզել, թելիկներին բուսայող կսել, խմորից փունջ առանձնացնել, ծայրերին ֆետա պաների կտոր դնել, գլանաձև փաթաթել, դնել ջերոցի յուղած կաղապարի մեջ։ Կաղապարները 190 աստիճան տակ ջերոց ուղարկել, թխել մինչև խմորը վարդագունի։ Օշարակի համար ջուր և շաքարավազ խառնել, դնել կրակին, նարնջի քերած կլեպ և հյութ ավելացնել։ 1-2 րոպե եփել, կրակից վերցնել, մեղր ավելացնել, խառնել, սառեցնել։ Տակ անուշեղենի վրա սառը օշարակ լցնել, թողնել օշարակը ներծծվի։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք հավի կրծքամիս, բրնձի ալյուր, օսլա, սոյա սոուս և ընտրյալ հատիկ համի գաղտնիք, մառանիկ։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։